Ասում ես, ի՞նչն է քեզ այսօր ստիպել դաս պատասխանել։ Դե Միս Լուսի պապան ուզում ա, որ ես ամերիկյան ընդունվեմ, ու դրա համար ասել է, եթե քառորդս բարձր լինի, ինձ PlayStation ա առնելու։ Շատ լավ ա, փաստորեն հայրդ գտել է քեզ դաս սովորեցնելու մեթոդը։ Դե հա, էլի։ Լավ, սկսենք առաջին թարգմանությունից։ Ինչպես կլինի անգլերեն արտագաղթ։ Արտագաղթ։ Թեյբը։ Թեյբը, թեյբը։ Լավ, հաջորդ բառը։ Անկախություն։ Չիկը, չիկը։ Պարզ ա։ Հաջորդ բառն ենք թարգմանում՝ լռություն։ Հա, բայց ես բան չեմ ասել։ Պարույր, թարգմանիր լռություն բառը։ Հա։ Մի փոքրիկ կհուշեիք։ Կհուշեմ։ Սկսվում է S տառով։ Ս։ Ապրես։ Նստիր, երկուս։ Հա, բայց խի երկուս, այդքան բան ասացի, թեյբը, չիկը, սն։ Բարձր նշանակեք, որ PlayStation-ս առնեն, էլի։ Պարույր, քո ասածներից մենակ PlayStation-ն էր անգլերեն, նստիր։ Բակ ջան, բա ինչի՞ չօգնեցիք։ Օգնեցինք, ոնց չօգնեցինք։ Ուղղակի պապայիդ։ Այդ ոնց։ Չթողեցինք էլի այդ մարդը անիմաստ ծախսի տակ ընկնի։